Այսինքն հիմնական մարմատներն են, հա կարծես։ Մարմատները մեկ էլ քոքի, հիմա նայ, ախ։ Նայ, ես դեղը ծվել եմ, այգու մատիկա կոչվում։ Այս հաստության կեղևը նայ։ Պատկերացնում ես ինչքան են կերել, որ կեղևը հիմա չկա, էլի։ Այսի դեղը կսած ու կռուգում են կերել, որ ասենք մասնակետը բացատրում, որ 30%-ը մնա իրա, ինքը կաշխատի ծառը, բայց այսի սկի 1% չկա, էլի, կռուգում կրծած աչ։ Քանի հեկտար է այդին։ Discuss. Thank you.
բնական աղ է դա, ինչ չեմ։ Են ասենք ներկացնես, որ դեղ եմ գցել ներկել եմ, այս նույն վիճակն է, ուս ենքում էլ ասի շուտ սկսեմ անելով գան, որ յանի փրկենք, բայց դե էսի դա ինչը փրկել է։ Ծառը կերևով է, էլ ինքը, ասենք վերև այդ կեղևը չկա, այս ծառը բարձր չկա։ Ոնց նա նոր հաստ ծառը, ոնց են կրծել բարձրացրել։